Այո, թե ոչ։ Ոչ, պատասխանը միանշանակ է ու պատասխանը այնքան հստակ միանշանակ է, ինչպես օրինակ մածունը սպիտակ է ու դա անհերքելի իրողություն է։ Նույն պատերազմական իրավիճակներում ով է առաջինը մեր կողքը լինում։ Այն ահռելի օգնությունները, որ մեր սփյուռքը գեներացնում մեկտեղում է, ինչպես ցեղասպանություն ապրած ազգը չի գնացել ու կորել ինչ-որ աշխարհի տարբեր ծայրերում։ Անկամ եթե հոգևոր հայրերի կողմից ներքին եկեղեցական կանոնակարգի խախտում թույլ է տրվել, դա բացառապես եկեղեցու ներքին գործն է, պետական պաշտոնատար անձինք ըստ սահմանադրության իրավունք չունեն դրան գնահատական տալու։ Կարող է թշնամին է նման հրահանգ տվել կամ կարող է եկեղեցին չի կիսում հակահայկականության որևէ պրոցես, գործընթաց։ Դուք անողոք եք մեր հայրենակիցների նկատմամբ, որովհետև դուք հարյուրապատիկ ավել սոցիալական պատասխանատվություն եք կրում։ Այո, դուք նախկինների բացասական կողմերը ընդգծելով ստացաք ժողովրդի համաձայնությունը, ժողովրդի քվեն գալու իշխանության, բայց դրանով հարյուրապատիկ ավել պատասխանատվություն եք ստանձնել չկրկնելու այդ բադ բարքերը։ Իսկ ինչ արեցիք։ Ողջույն։ Այո, թե ոչ։ Մշտապես այս վերջերս պտտվում է մեր գլխում։ Մեզ անընդհատ մոլորեցնում են։ Երկու կողմն էլ բերում են օրենքից մեջբերումներ, մեկը մտածածին, մեկը իսկապես բերում է օրենքից մեջբերում, միևնույն ժամանակ սովորական քաղաքացին մոլորվում է։ Հիմա այո, թե ոչ։ Այսօր իմ զրուցակիցն է սահմանադրագետ Գոհար Մեղոյան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ի վերջո այո, թե ոչ։ Իշխանությունները միջամտում են եկեղեցական աշխատանքներին։ Առաջին անգամ պատմության մեջ սահմանադրությունը թույլ է տալիս սա, այո, թե ոչ։ Ոչ։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար, պատասխանը միանշանակ է ու պատասխանը այնքան հստակ միանշանակ է, ինչպես օրինակ մածունը սպիտակ է ու դա անհերքելի իրողություն է։ Նույնքան անհերքելի է, որ պետական իշխանությունը, պետությունը, պաշտոնատար անձինք չունեն իրավունք միջամտելու հայ առաքելական Սուրբ Եկեղեցու ներքին գործերի։ Տեսեք, ինչպիսի իրականության ենք առերեսվել։ Հիմա սահմանադրության մի քանի դրույթով ապացուցեմ, դա իմ կարծիքը չի, դա իմ մեկնաբանությունը չի, դա սևը սպիտակի վրա գրված դրույթներ են։ Մեր հայ առաքելական Սուրբ Եկեղեցին իր բացառիկ կարգավիճակով, մեր հայ ազգի պատմության մեջ իր ներդրմումը հաշվի առնելով, ընդհանրապես վերացարկվենք հայկականությունից, աշխարհում հնագույն ինստիտուտներից է, որ այս դարերի ընթացքում կարողացել է վերապրել։ 1700-ամյա կառույց է, ու մենք այդ պատիվն ենք կրում լինելու այն ազգը, որ հաջողել է ունենալու այս դարերի խարդավանքների, բարդությունների, պետականության կորուստների արդյունքում գոյատևած այս ինստիտուտը։ Ու հենց պետականության կորուստների արդյունքում մեր ազգի չկազմալուծվելը, ջլատվելը, չկորելը աշխարհում նաև եկեղեցու շնորհիվ է եղել։ Մենք այն բացառիկ ազգերից ենք, որ շուրջ 3 միլիոն մեր երկրում, մեր պետությունում ենք ապրում, բայց աշխարհասփյուռ 10 միլիոնը գերազանցում ենք։ Ինչպես է մեզ դա հաջողվել։ Ինչպես ցեղասպանություն ապրած ազգը չի գնացել ու կորել ինչ-որ աշխարհի տարբեր ծայրերում։ Դա եկեղեցու բացառիկ ներդրումն ու շնորհքն է, որովհետև Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Ֆրանսիայում, Ռուսաստանում, աշխարհասփյուռ եկեղեցիները, մեր հոգևոր հայրերը գնացել հաստատել են այդ անկյունները, միավորել են հայկական համայնքը ու իրենք են եղել են ջատագովն ու երաշխավորը, որպեսզի մեր սերունդները կրթվեն, գիտենան հայոց լեզուն, որպեսզի մեր սերունդներին սերունդասերունդ փոխանցվի գիտելիք եւ ինֆորմացիա մեր մշակութային արժեքների համար։ Իրենք են կռիվ տվել այդ մշակութային արժեքների հայկականությունը չկորցնելու համար, որովհետեւ մենք շրջափակված ենք երկու թշնամի պետություններով, որոնք ոչ միայն ֆիզիկական անվտանգության խնդիր են պարբերաբար մեզ համար ստեղծում, այլև իրենք պարբերաբար մշակութային ժառանգությանն են մեր փորձում յուրացնել։ Ու մենք պայքար ենք տվել եւ այդ հայկականությունը մինչ օրս հասցրել ենք։ Հիմա իրավական տեսանկյունից մեր սահմանադիր հայրերը հաշվի առնելով եկեղեցու անհերքելի ներդրումն ու արժեքը սահմանադրության մեջ հստակ դրույթ են նվիրել, ընդգծելով
հայ առաքելական Սուրբ եկեղեցու բացառիկ դերը եւ նաեւ սահմանելով նրա հիմնական առաքելությունները։ Ու պատահական չէ, որ եկեղեցու հիմնական առաքելությունը նպատակը դա հայ ինքնության պահպանումն է։ Տեսեք, այստեղ ես ծանոթներ ունեմ, ովքեր իրականում դավանանքի տեսանկյունից այդքան էլ միանշանակ չեն, հա, օրինակ իրենք աթեիստ են, քրիստոնեության հետ կապված ունեն իրենց վերաբերմունքը, բայց ոչ միանշանակ հավատացյալ են եւ հոգեվորական ծեսերի մասնակցելիությունը այդքան էլ ակտիվ չի եղել։ Այսօր այդ ծանոթներս եկեղեցու համար պայքարի առաջնագծում են, որովհետեւ կարող է իրենք դավանանքի հետ կապված միանշանակ ընտրություն չունեն, բայց իրենք իրենց ազգային պատկանելության հետ կապված ունեն այդ միանշանակ ընտրությունը։ Իրենք որոշել են, որ իրենք հայ են եւ հասկանում են, որ երբ հարվածում են եկեղեցում, թիրախում հայ ինքնությունն է, հայկական ինքնությունն է եւ մենք պատրաստ չենք մեր ինքնությունը զեղչել։ Իրենք փորձում են ու սկսել են վեհափառի անունը զեղչել, բայց այդ զեղչման հետևանքը լինելու է մեր հայկական ինքնությունը։ Իսկ մեր համար այդ զեղչումը ու եկեղեցու այսպիսի թիրախավորումը ճակատագրական է լինելու, որովհետև մեր բնույթի ազգերը մեր մեծագույն ձեռքբերումն է, որ ունենք այսօր պետականություն։ Օրինակ նայենք քրդերին, հա, իրենք համայնքը պահպանում են, բայց ինչպիսի կարգավիճակում են իրենք աշխարհում, քանի որ չունեն այդ բաղձալի պետությունն ու պետականությունը, մենք պետք է դողանք այդ պետության ու պետականության վրա։ Իսկ այն հենասյունը, որը գալու է ի պաշտպան մեր արժեքների, ինչպես այսօր աշխարհում անում է, ու ինչը շատ է ցավեցրել առաջին հերթին մեր թշնամիներին, ու ինչից արդյունքում էլ սկսվեց, հա, շատ ինձ համար մեծագույն ամոթ ողբերգություն է, որ մեր պետական այրերի կողմից վարչապետի մակարդակով իմ եկեղեցու նկատմամբ այդ միջամտությունը, այդ հակազդեցությունը ուղղակիորեն համընկավ ադրբեջանական հոգևոր առաջնորդի թիրախավորող հայտարարությունից։ Դա լրջագույն ահազանգ է ու ազգային անվտանգության խնդիր է իրապես։ Եվ բացի այս արժեքային բարոյական հարթությունից կա նաև իրավական հարթությունը։ Այո, այս մասում։ Իրավական հարթությունը նույն սահմանադիրը հստակ սահմանում է, որ հայ առաքելական եկեղեցու ու պետության հարաբերությունները կարգավորվում են համանուն օրենքով։ Այդ օրենքում հստակ սահմանված է, որ պետությունը իրավունք չունի միջամտելու ներեկեղեցական հարցերի։ Մենք ունենք կրոնական ազատություններին նվիրված սահմանադրական նորմա, որտեղ կրկին նշված է, որ պետությունը որևէ կրոնական կազմակերպության ներքին գործերին միջամտելու իրավունք չունի։ Այս պատահական կարգավորումներ չեն, հա, օրինակ կպատկերացնեք Հայաստանում գրանցված մեկ այլ կրոնական կազմակերպության հետ կապված պաշտոնատար անձինք այսպիսի միջամտություններ թույլ տային, ինչպիսի հիստերիա կբարձրացվեր այդ կրոնական կազմակերպության ջատագովների ու աջակիցների կողմից։ Մեր հայ առաքելական Սուրբ եկեղեցուն անկախ իրենք ինչ են, հա, ասում։ Հիմա տեսեք դուք ասում եք այո, թե ոչ է։ Թիրախավորում են վեհափառ հորը, հոգևոր հայրերին, ինչ որ պիտակավորող արտահայտություններ են անում, ասենք ընդհանրապես վարչապետը, մեր երկրի բարձրագույն պաշտոնատար անձը աներևակայելի, անթույլատրելի ինչ-որ տերմիններ է, վիրավորական արտահայտություններ է իր ֆեյսբուքյան հարթակում եւ ազգային ժողովի ամբիոնից իրեն թույլ տալիս։ Սրանք մի քանի իրավական նորմի խախտում է, որովհետեւ անգամ եթե հոգևոր հայրերի կողմից ներքին եկեղեցական կանոնակարգի խախտում թույլ է տրվել, դա բացառապես եկեղեցու ներքին գործն է, պետական պաշտոնատար անձինք ըստ սահմանադրության իրավունք չունեն դրան գնահատական տալու։ Տեսեք, մեր սահմանադրական բարեփոխումները, որոնք 2015 թվականին տեղի ունեցան, մեծագույն ձեռքբերումներից էր հիմնարար սահմանադրական սկզբունքների հստակ ամրագրումը սահմանադրության մեջ։ Մենք ունենք օրինականության սկզբունք։ Ինչ է ասում այս սկզբունքը, ասում է, որ պաշտոնատար անձինք իրավասու են կատարել միայն այնպիսի գործողություններ, որոնք իրենց լիազորել է սահմանադրությունը եւ օրենքը։ Այսինքն, եթե նախկինում թվարկվում էր եւ կար եւ այլն եզրույթը, այժմ այդ եւ այլը չկա։ Հստակ կա, որ դու վարչապետ ես, դու կարող ես ասես անել A, B, G, D, N։ Դրանից դուրս դու ոչինչ իրավունք չունես անելու։ Ի տարբերություն օրինակ ինձ քաղաքացուս, ով կարող է անել ամեն ինչ, ինչը արգելված չէ քրեական օրենսգրքով կամ վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքով։ Հիմա մեր պաշտոնատար անձինք իրենց շփոթել են քաղաքացիների հետ, հա։ Իրենք իրենց քաղաքական նպատակահարմարությունից ելնելով էս են անում, են անում, դատարանները շրջափակելու կոչ են անում, ոչ հաճելի քիմքին դատական ակտ են թողում, օրենսդիր մարմինը գնում կանգնում շրջափակում են եւ ոչ հաճելի օրենքի նախագիծ է շրջանառվում կամ ընդունում,
Եկեղեցուն են ներքին գործերն են միջամտում, որովհետև կարող է թշնամին է նման հրահանգ տվել, կամ կարող է եկեղեցին չի կիսում հակահայկականության որևէ պրոցես, գործընթաց, ազգային մեծանուն բարերար են ազատազրկում ապօրինաբար ընդամենը մեկ եզրույթի, մեկ նախադասությունի համար, որովհետև ահա սարսուռը իրենց թվում ընդամենը որևէ վտանգ չներկայացնող իր ազգային արժեքը պաշտպանող ահազանգը սրբազան հայրեր են ապօրինաբար կալանավորում, որպեսզի եկեղեցու գործընթացի ավելի հեշտ տրվի այդ իրենց միջամտությունները։ Սրանք ծայր աստիճան լրջագույն իրավական խնդիրներ են, ու այսօր մենք այն ողբերգական իրականությունում ենք, ամոթալի իրականությունում ենք, երբ մեր սրբազան հայրերը ապօրինաբար կալանավորված են քաղաքական բանտարկյալներ են։ Երբ երեք մեր մյուս եպիսկոպոսներին, սրբազան հայրերին հակաիրավական եղանակով արդեն դատական իշխանությանն են ներքաշելով այս պրոցեսին, մեղադրանքներ են առաջադրում, որպեսզի արդեն իրենց ազատ տեղաշարժի իրավունքը կանխարգել են, ամենայն հավանականությամբ սպասելիք ժողովի մասնակցությունը բացառելու նպատակով։ Սրա նպատակը միանշանակ սա արվում է նպատակայնորեն հստակ ուղերձով, բացի պառակտումը։ Ինչպես նշեցիք, եկեղեցին է ունեցել հայապահպանման առանցքային դերակատարությունը եւ այսօր այդպիսի դերակատարությունը շարունակում է լինել արտերկրում։ Հայկական առաքելական եկեղեցին այն օջախն է, որի շուրջ հայությունը հավաքվում է, պահպանելով իր ինքնությունն ու միախմբումը։ Սփյուռքը ներկայիս իշխանությունների համար ընկալվում է արդյոք որպես վտանգ, եւ եկեղեցու թիրախավորումը բացի հայաստանյան պառակտողական նպատակի, միգուցե սփյուռքին է ուղված ասիմիլյացիա, միաձուլում այլ մշակույթներին ապահովելու համար։ Տեսեք, այս հարցադրումը ուղղակի էլի պատասխան ունի։ Այս հարցադրման պատասխանը հենց տրվեց այն ժամանակ, երբ այս մարդիկ եկան իշխանության, երբ փակեցին Սփյուռքի նախարարությունը։ Ինչպես կարող է շուրջ եռապատիկ անգամ ավելի հայ դրսում ապրող ունենալով մեր պետությունը չունենալ Սփյուռքի նախարարություն, այլ ընդամենը մի հատ Սփյուռքի հանձնակատարի ինստիտուտի մակարդակ իջեցնել։ Այդ Սփյուռքի նախարարությունը բազմաթիվ լրջագույն անկյունաքարային գործառույթներ էր իրականացնում, ինչպես ասեցի, օրինակ ոչ միայն Սփյուռքի հետ մեր հարաբերությունների հարատևումը, լրջացնումը, դրանց կարևորության ընդգծումը, դրանց նախահիմքերի ստեղծումը, այլև մշակույթի նախարարության հետ զուգահեռ մշակութային արժեքների պահպանման գործընթացը, հայկականության հարատևման գործընթացի կյանքի կոչումը։ Ու ասեմ ավելին, նաև մշակույթի նախարարությունն է մեր փակված այսօր։ Մենք չունենք Սփյուռքի եւ մշակույթի նախարարություններ, հա, դրանք դարձել են ստորաբաժանման կարգավիճակ ունեցող, ունենք Սփյուռքի կարգավիճակով։ Այո, եւ կրթության, գիտության, սպորտի եւ մշակույթի նախարարություն, հա, տենց թվարկվածների մի վերջին ենթաբաժին է դարձել։ Սրանք մեր, տեսեք, այո, հնարավոր է այսպիսի ձևափոխումներ, կազմակերպչային իրավական փոփոխություններ, երբ քո գոյատևման որպես պետականություն եւ ազգ անկյունակարը չի, հա, այդ մշակութային արժեքները եւ այդ դու չունես 3 անգամ քո պետության ազգաբնակության թվականակը գերազանցող Սփյուռք։ Իսկ ինչ է անում Սփյուռքը։ Սփյուռքը են մեր հայրենակիցներն են, ովքեր կյանքի բերումով, հա, նույն առաջին նախահիմքերից մեկը ցեղասպանության զոհեր եւ ժառանգներ լինելով աշխարհասփյուռ են տարածվել, իրենք չեն կտրել կապը մեզ հետ, իրենք չեն կտրել կապը մեր պետության հետ, ու մենք այդ կապը առավել ցայտուն տեսնում եւ զգում ենք, երբ մենք վտանգների ենք առերեսում։ Նույն պատերազմական իրավիճակներում, ով է առաջինը մեր կողքը լինում։ Այն ահռելի օգնությունները, որ մեր Սփյուռքը գեներացնում, մեկտեղում է, այն միջազգային հարթակներում բարձրացած աղմուկը, որը կազմակերպում է, մեր սփյուռքահայ բարեկամների, ազգականների միջոցով է տեղի ունենում եւ այդ ներդրումը անուրանալի է եւ մենք հակառակը ի հեճուկս այսօրվա ворթեգրած քաղաքականության պետք է ունենանք այնպիսի ազգանվեր իշխանություն, որը մեր սփյուռքահայ բարեկամներին, սփյուռքահայությանը կմեկտեղի ու կկապի իր պետականության հետ, ոչ թե կվանի իրենից եւ կասի դուք ինչպես այսօրվա իշխանությունը արդեն այդ նարատիվը ворթեգրել է, կասի գիտեք դուք ով եք որպեսի միջամտեք այն պարագայում, երբ նույն հեղափոխության օրերին բազմաթիվ մեր սփյուռքահայեր ժամանեցին Հայաստան եւ կանգնեցին իրենց կողքը։
այդ իշխանությունը, որը նաև ապավինել էր նախկինում վառընդդիմություն, Սփյուռքի աջակցություն եւ ասում են եկեք ձեր կամքը կարծիքը արտահայտեք, այսօր ասում է դուք ով եք, որպեսզի մեր երկրում կարծիք արտահայտեք։ Իրենք հայեր են ու հայեր են, ովքեր իրենց մասնակցելիությունն են ունեցել բոլոր առնվազն, վտանգի առերեսման պահերին ու այո, իրենք իրավունք ունեն իրենց կարծիքը արտահայտելու ու մեր ձեռքը բռնելու, որովհետև մենք նույն ազգն ենք, մենք ունենք նույնական ազգային պատկանելություն ու կրկին ընդգծում եմ ցավոք սրտի մենք սակավաթիվ ենք ու մեր լրջագույն խնդիրներից է մեր ժողովրդագրության ցուցանիշները, որը կրկին այսօրվա իշխանության քաղաքականության հետևանքով լրջագույն վտանգի ներքո են։ Մենք մի հատ կարող ենք նայել ամուսնալուծությունների թվաքանակին, հա, այդ արտագնա աշխատանքին, որը պայմանավորված է այսօրվա գործազրկությամբ, այո, այսօրվա աղքատության ցուցանիշներով, երբ 8 տարի իրենք արդեն կառավարում են, եկան իշխանության ու այդ հեղափոխության հիմք են լրջագույն խոստումներն էր, հա, որ վերացվելու է աղքատությունը, սոցիալական երաշխիքներ ենք տալու, մարդիկ ապահով ու արժանապատիվ են ապրում։ Ուր են այդ խոստումները։ Ի հեճուկս այդ խոստման այն ընդդիմադիր Նիկոլ Փաշինյանը, որ ասում էր տատիկ-պապիկները ոնց կարող են այսպիսի խղճուկ իրավիճակում ապրել, հիմա վարչապետ Նիկոլ Փաշինյանը ասում է ինչներին է պետք է 10,000, 20,000 դրամը, մեկա տանկ գնալու են անիմաստ ծախսեն, որոշումա այն խոցելի այն արժանապատվության նվաստացված իր գոյությունը մի կերպ քաշթվող միջին կենսաթոշակառու թանկացումներին զուգահեռ ծերունուն ինքը ասում է իրականում հա մեր նվազագույն սոցիալական զամբյուղը, որը մոտ 70,000 դրամը գերազանցել է իրենց կառավարման արդյունքում, իսկ դա այն անհրաժեշտ մթերքներն են, որ մարդը մի ամսվա ընթացքում պետք է ի վիճակի լինի գնել ուտել։ Կենսական գոյություն ապահովելու համար։ Կարագն է, միրգն ու բանջարեղենն է։ Երբ ասում եմ պատկերացեք այդ նվազագույն զամբյուղը 70,000-ն է գերազանցում, միջին կենսաթոշակը 40,000-ից այս իշխանության 8 տարիների կառավարման օրոք ընդամենը 49,000-ի է բարձրացել։ Երբ նվազագույն զամբյուղը 42,000-ից գրեթե 70,000 է հասել։ Պատկերացնեք այդ համադրությունը։ Այս մարդը անգամ իր թոշակով հնարավորություն չունի այդ անհրաժեշտ ուտելիքները գնել, էլ չեմ խոսում դեղամիջոցների մասին, էլ չեմ խոսում տրանսպորտային միջոցների եւ այլ առաջին անհրաժեշտության կարիքների մասին։ Ու հիմա կանգնում ասում են ինչ են անում այդ 10,000, 20,000 դրամը։ Ու նույն ասում են նույն իրականությունում, երբ իրենք խաղարկումը տենց ոչ տեղին է համարում ավելացնելը 10,000, 20,000 դրամը, երբ 3.5 միլիարդ դրամը բաշխում են իրենց պարգևավճարների համար։ Տիկին Մելան, տեսեք, ժողովրդի միջից դուրս եկած իշխանություն ընտրենք, որպեսզի մեր դարդն ու ցավը հասկանա, իսկ այսօր արդեն նոր խոսույթ են ձևավորում, ապահով մարդը, միլիոնատերը եւ այլը չի կարող ղեկավարել պետություն, որովհետեւ նրա խորժակը պատկերացրեք, նրա ցանկությունները, ինչպես նա կարող է հասկանալ շարքային մարդու խնդիրները։ Շարքային մարդու բարձրացրեցինք վերև, կարծես թե նույնիսկ թոշակառուին 10,000 դրամ չի հասկանում, որ կարող է ծախսել։ Խնդրում եմ այս տարբերության մասին։ Ապահով մարդը իբրև ղեկավար, չքավոր մարդը, ով այլևս չքավոր չէ, որպես ղեկավար։ Տեսեք, այս շատ արդարացիորեն իրենց քաղտեխնոլոգիական հնարքին թիրախավորեցիք, ինչ են անսում, հա, ասելիք չունեն, արդեն թիրախավորում են մարդու նյութական բարեկեցիկ վիճակը որպես բացասական երևույթ, բայց այդտեղ չունեն թիրախավորելու որևէ առարկա, նախ ինչպես արդարացիորեն նշեցիք, այս ժողովուրդը իր մաշկի վրա զգաց այսպես կոչված ժողովրդի ծոցից դուրս եկածների հետևանքները ու դուք անողոք եք մեր հայրենակիցների նկատմամբ, որովհետև դուք հարյուրապատիկ ավել սոցիալական պատասխանատվություն եք կրում։ Այո, դուք նախկինների բացասական կողմերը ընդգծելով ստացաք ժողովրդի համաձայնությունը, ժողովրդի քվեն գալու իշխանության, բայց դրանով հարյուրապատիկ ավել պատասխանատվություն եք ստանձնել չկրկնելու այդ բադբարքերը։ Իսկ ինչ արեցիք, եկաք, սկսած այդ խնամից անունդ բարեկամ ինստիտուտից, կոռուպցիոն բացահայտված դեպքերից,
Պարգևավճարների ինստիտուտից, հանրային հաշվետվողականության բացառումից, մարդկանց sense քաոտիկ վիճակի կենսամիջավայրի ստեղծումից, մեր ազգան բնակչությանը տարանջատումներից, տարբեր ձևաչափերով, նախկին ներկա, սև սպիտակ, էսական, էնական, աղարաբաղցի, գյումրեցի, սրանք պատահական բաժանարար գծեր են, չեն սրանք տեխնոլոգիական հնարքներ են։ Ինչ են անում, հայտնի ասացված կա, բաժանիր որ տիրես։ Մեզ անընդհատ տարանջատում են, ատելությունն են սերմանում, հրահրում, որպեսզի մենք միասնական չլինենք ու չհասկանանք այն վտանգները, այն հետևանքները բացասական, որ բերում են։ Իսկ բարեկեցիկ մարդը, իսկ ուժեղ մարդը, այս դեպքում օրինակ Սամվել Կարապետյանի մասին, խոսեմ, որ մեր ազգային ամոթն է, որ այս մասշտաբի բարերար է, ապօրինաբար արդեն 8 ամիս իր հայրենիքում ազատազրկված է։ Տեսեք, Սամվել Կարապետյանը նախ այս բոլոր պրոյեկտներում արդեն իր կյանքով ցույց է տվել, որ հաջողած է։ Այս մարդը տասնյակ հազարավոր աշխատատեղեր է ստեղծել, բայց ամենակարևոր բանը այդ սոցիալական պատասխանատվությունն է, որ ինքը իր ազգի համար կրել է։ Սամվել Կարապետյանը Հայաստանից իր գործունեությունը զարգացնելով, մեկնելով երբեք հայ ազգի հետ իր կապը չի լուծարել, չի կտրել։ Օրինակ ինքը արդեն ունի պրոյեկտը, իր Տաշիր քաղաքը, այդ մարդը Տաշիրից է, մի հատ վերցնենք, ինչ է ինքը դարձրել Տաշիրը ու ինչպիսին ամբողջ Հայաստանը կարող էր լինել։ Մարդը պրոյեկտով ցույց է տվել, ինչ կարող է ինքը անել։ Մարդը պրոյեկտով ցույց է տվել, ես անկեղծ ասեմ, շաքաղվելու ինձ համար, եկել եմ իրենց հետ հիմա համագործակցում եմ, մենք արժեքներ ենք կրում, որը միասին կիսում ենք, գաղափարակից ենք, եւ իրենց ընտանիքին խնդրեցի օրինակ տալ այդ բարեգործությունները, որովհետեւ նաեւ բոլորս տեսնում ենք, որ այսօր այս մարդու բարեգործություններն են թիրախավորվում։ Ու գիտեք ինչ, այս մարդկանց բարեգործությունը այնքան իրական է եղել, այնքան նվիրական է եղել ու այնքան նպատակ չի ունեցել գովաստվել, որ իրանք անգամ գույքագրած չունեն, ես կողքից մարդ եկել գույքագրում եմ։ Ու տենց բնագավառ չկա, որ այս Սամվել Կարապետյանը ու իր ընտանիքը այդտեղ մի ներդրում կատարած չլինեն, սկսած ուսանողների վարձավճարներից, սոցիալապես անապահով ընտանիքների աջակցությունից, հիվանդանոցների, մանկապարտեզների կառուցապատումից, էլ չասեմ մի շարք բնագավառներ, որոնք իրենք չեն ուզում բարձրաձայնեն։ Ու մինչ օրս, այդքան թիրախավորվելուց հետո, ես ցանկացած հայ մարդ կարող ես ուղղակի իր բարեգործության շահառուն չեմ եղել, բայց ես չեմ կարող իրենց երախտապարտ չլինել իմ հայրենակիցների համար այդ աստիճան մի ամբողջ պետության չափ այդ մարդ պետություն եմ ներդրում է կատարել մարդկանց կյանքում։ Ցանկացած հայ մարդ դրա համար առնվազն գոնե պետք է երախտապարտ լինել ու ամենը դրա վառ դրսևորումը հեցի պրոյեկտներ, ինչ տեղի ունեցավ։ Հեծը սնանկացման եզրին գտնվող, այն քաղաքական լարված ծուր իրավիճակի թիրախում հայտնված ընկերություններ, ինչ էին անում, այնպիսի ֆինանսական իրավիճակ էր, որ կարիք կար սակագինը հոսանքի բարձրացնելու։ Սամվել Կարապետյանը հաշվի առնելով այդ լարվածությունը, այդ սոցիալական պատասխանատվությունը կրեց շուրջ 800 միլիոն դոլարի ներդրում կատարվեց սնանկացման եզրին գտնվող կազմակերպությանը։ Պատկերացնեք, ասենք գործարարի համար 800 միլիոն դոլարով ինչքան նպաստավոր ներդրման միջավայրեր կար, որից ինքը կարող էր էական օգուտներ քաղել։ Արդյոք իրան պետք էր այդ հեցի պատասխանատվության ներքո գտնվել, այն սոցիալական խոստմամբ սակագինը նույնական պահելու, ինչը նա արեց։ Ու ոչ միայն դա արեց, ընդամենը 5 տարվա կառավարման արդյունքում միջազգային վարկանիշային սանդղակներում հեծը հայտնվեց։ Վերջին նախորդ 2 տարում խելացի էլեկտրական հաշվիչների փոփոխման արդյունքում ավելի այդ կորուստները արհեստական մինիմալի հասցվեցին ու այս մարդիկ մինչև Սամվել Կարապետյանի ապօրինաբար ազատազրկումը դիմում են հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովին այն խնդրանքով, որ ավելցուկ ունեն այսքան միլիարդի, իջեցրեք հոսանքի սակագինը։ Ինչը մերժվում է, երկրորդ անգամ արդեն ես ինքս որպես հասարակական կազմակերպության ղեկավար կրկին իրենց դիմումի հետքերով գնում եմ, հոկտեմբեր ամսին դիմում են ներկայացնում, որովհետև ՀՑԿՀ-ն հիմնավորել էր, որ կարող է այդ ձեր ձեռք բերված կուտակած մի քանի միլիարդը նվազեցվեն հետագա կառավարման արդյունքում ու իրենց տնտեսական հաշվարկների արդյունքում ոչ միայն կրկնապատկվել են հասել, այլ ավելի են գերազանցել հասնելով շուրջ 7 միլիարդ դրամի։
ու ՀՑԿ-հից այլևս մի քանի ամիսից ձայնություն չկա, պետք է ասեմ, որ մենք համապետական ստորագրահավաք սկսեցինք, արդեն 80,000 ստորագրությունը գերազանցել ենք եւ շուտով կամփոփենք ու կդիմենք այդ մարմնին հոսանքի սակագինը իջեցնելու արդարացի ու հիմնավոր պահանջով։ Կարող եմ ես եզրակացություն անել, որ սակագնի իջեցման այն էլ այս ցուրտ օրերին իշխանությունը չի համաձայնում, միայն թե Սամվել Կարապետյանի վարկանիշը բարձրանալու առիթ չտա։ Իհարկե, ու ասեմ ավելին, ես լուրջ մտահոգություն ունեմ, ինչը գործընկերներս էլ են կիսում, որ իրենք սպաղում են այս հնարքը ընտրությունների նախաշեմին, որպես մանիպուլատիվ նախընտրական հնարք, քաղաքացիներին մանիպուլացնելու համար։ Բայց ում է պետք, որ այս մութ ու ցուրտ օրերին եւ այսքան հոսանք է սպառվում եւ քաղաքացիների համար լրացուցիչ ֆինանսական բեռ է, այդ իրացնել այդ հնարավորությունը գարնանը ամռանը դա քիչ օգուտ կտա։ Չէ, ինչ մանիպուլատիվ հնարք կարող է հանդիսանալ։ Այդ իսկ պատճառով մենք փորձում ենք մարդկանց իրազեկել ու ամենաառաջինը սոցիալական արդարության տեսանկյունից, եթե կա հնարավորությունը, դուք էլ տենց եկել անպագորգոր հայտարարություններ եք անում, հա, դա հակասահմանադրական եղանակներով մարդուց խլեցիք իր սեփականությունը, չնայած հենց մեր սահմանադրության արգելքին, օրենսդրության պահանջներին, էլ չասած միջազգային արբիտրաժի որոշմանը, ող ասում եք դուք տենց հիանալի կառավարիչներն եք։ Ինչու՞մ է խնդիրը այդ դեպքում, որ տենց հիանալի կառավարիչներ, էլ ասեցին, որ մենք մտածում ենք այդ մասին, երբ հասկացան, որ հանրային պահանջ կա, էլ ասեցին, բա հիմա որ իջացնենք կարող է մի քանի տարի հետո բարձրացնելու խնդիր լինի։ Ինչու՞մ է խնդիրը, իջացրեք, հետո բարձրացրեք, կամ եթե դուք այդքան հոյակապ կառավարիչներ եք, ինչի պետքա բարձրացնելու խնդիր առաջանա։ Մի խոսքով մեր ժողովուրդը դարձել է այս մանիպուլատիվ թիրախավորման առարկա, այս մարդկանց սեռը, որովհետև իրենք կառավարչական հմտություններ չունեն ու ի հեճուկս իրենց օրինակ Սամվել Կարապետյանը ում թիրախավորում են, այս մարդը արդեն իր հետագծով փորձով ցույց է տվել, որ ինքը այդ Forbes-ի ցուցակում հայտնվել է միայն մարդու ֆինանսական դրության մասին չի խոսում։ Forbes-ի ցուցակում հայտնվել է, խոսում է մարդու կառավարչական հմտությունների, հաղորդակցման հմտությունների, կապերի, բիզնես մտածողության, այս ամենի համացփյուռ է, հա, որ մարդը Հայաստանի Հանրապետությունից կրթություն ունենալով, այստեղից ծագում ունեցող մարդը գնացել է աշխարհում, հասել է այդ 100-յակի ցուցակ է մտել։ Սա արդեն իսկ ցուցիչ է, որը ինչքան ուզում են մանիպուլացնել, հա, ասում եմ ֆինանսապես կայացած մարդը գալու է եւ թալանի ներժող։ Պատկերացնում եք նրա աֆորժակը։ Հասկանում եք, այս մարդը համարյա մեր պետբյուջեի չափ բյուջե ունի անձնական։ Ու մենք արդեն հարյուրավոր բնակավարներում տեսել ենք, որ ինքը այդ իր ունեցածն ու ստեղծածը բացառապես ներդրել իր հայրենիքի բարեկեցության գործում։ Իսկ ի հեճուկս այդ իրականության մենք գործ ունենք մարդկանց խմբակի հետ, ովքեր եկել եւ գրեթե կրկնապատկել են մեր արտաքին պարտքը, հա, այդքան պատկերացեք ամբողջ մի 30, գրեթե 30 տարի ունենք այսքան պարտք, 7 միլիարդի հասնող, 8 տարում կրկնապատկում 15 միլիարդ են հասցնում, արդյոք դա նորմալ է։ Նորմալ չէ։ Ասեմ ավելին, իրենց բարձրաստիճան պաշտոնատար անձանց մեկը տես ծաղրական գրառում էր արել, ասում էր, այդ որ դուք տենց ճոխ նախաճաշեր եք անում եւ այլն, այնտեղ մի հատ տատիկ սոված է մնում։ Այդ տատիկը ձեր նախաճաշերից է սոված մնում։ Այդ մարդը իր գումարով է կլինի դե համեստ ճոխ նախաճաշ, այդ իր ստեղծածն է նա նախաճաշում։ Այ ձեր ստեղծածը որպես պաշտոնատար անձինք, ովքեր եկան ու ըստ իրենց հայտարարագրերի իրենց ամբողջ ֆինանսական վարկով փոշեկուլ էին գնում։ Դրանք ուղղակի ծաղրանքի թեմաներ չեն, հա, ամոթ չի, որ մարդը վարկով փոշեկուլ է գնում։ Բայց երբ մարդը վարկով փոշեկուլ գնող է, չունի որևէ շարժական կամ անշարժ գույք ու բացառապես իր պաշտոնավարման արդյունքում է դառնում սեփականատեր շարժական ու անշարժ գույքերի, սրանք լրջագույն մտահոգության տեղիք են տալիս։ Հենց այստեղ արդյոք դա կոռուպցիոն ինչ-որ սխեմայի մաս չէ, արդյոք այստեղ հակակոռուպցիոն մարմինների ինտեգրումը ու հետևողականության կարիքը չկա, արդյոք չի տուժել հանրային վերահսկողության ինստիտուտը եւ մեր հետևողականության պակաս սակավության հետևանք չէ այդ ամենը։ Լրջագույն հարցադրումներ են։ Ընտրությունների մասնակցությամբ նույնպես մանիպուլյացիաներ են արվում,
ներշնչելով մարդկանց, որ քո ձայնը էական ոչինչ չի փոխելու, եթե դե մեզ բոլորին, ուրեմն մի մասնակցիր ընտրություններին, որովհետև ում էլ ձայնը տաս միևնույնն է հետո հիասթափվելուց, նման խոսույթներ են ձևավորվում, դուք որպես հասարակական կազմակերպության ղեկավար, ով նաև դիտորդական առաքինություն է իրականացնում, ես կուզենայի խոսեինք մասնակցության կարևորության մասին, նաև ընտրական process-ում վերջերս ինչ փոփոխություն է տեղի ունեցել եւ արդյոք սա ավելացրել է հավանականությունը կեղծելու ընտրությունների, թե ընդհակառակը իշարած քաղաքացու է արվել։ Այս լրջագույն խնդիր է նաև որպես մասնագետ ընտրական իրավունքում ու նաև փորձառություն ունեցող մասնագետ մի երկու հատ ուղերձ մեր լսարանին։ Առաջինը, երբ դուք չեք գնում տեղամասային կենտրոն, երբ դուք ասում եք ոչ ոքի չեմ վստահում կամ ինչ է տալու ընտրությունները, ձեր բացարկն եք հայտնում, ձեր չվստահությունն եք հայտնում չմասնակցությամբ, դուք ձեր քվեն տալիս եք այսօրվա իշխող ուժին։ Այդ կանոն է, իմացեք, նայեք ձեր շրջապատը, հա, ու հատկապես մարզային այցերի ժամանակ ենք տեսնում, հա, ասում են, սա սենց է, սա սրա մարդն է, ուզում եք այդ մարդը ձեր ճակատագիրը որոշի։ Նայեք ովքեր են, օրինակ, հենց այդ Նիկոլապաշտ տատիկները, ովքեր ըստ էության իրենց ամբողջ կյանքը արդեն ապրել են։ Մեր երիտասարդ սերնդին եմ ասում, հարգելիներս, ձերն է այս պետության ապագան, ձեր կյանքն է որոշվելու։ Այս ընտրությունները 2026 թվականի համապետական ճակատագրական են լինելու։ Սրանք բեկում են լինելու, թե ինչպիսի երկրում ենք մենք ապրում, ասեմ ավելին, հա, շատ վտանգավոր մտահոգությունը, մտավախությունն եմ ես, ընդհանրապես արդյոք մենք մեր պետությունը կայուն մնալու է այս ընտրությունների արդյունքում, եթե այս իշխանությանը հաջողվեց վերարտադրվել։ Եվ եթե դուք իներտ եք, անտարբեր եք, չմասնակցային եք, դուք դրանով բացառապես այսօրվա իշխող ուժին եք օգնելու։ Հետաքրքրվեք, մասնակցեք, լսեք ծրագրերը։ Օրինակ մենք ի հեճուկս արդեն ձեռք բերված սովորույթի ես այժմ աջակցում եմ մեր ձևով շարժմանը, այնտեղի անդամ եմ հանդիսանում, մի բան փոխել ենք, հա, process-ում։ Ներկայացրել ենք մեր տնտեսական ծրագիրը, ու չենք ներկայացրել, որ ծավալուն փաթեթի տեսքով, որ մարդիկ շպրտեն են կում չկարդան։ Ներկայացրել ենք 5 կետ, վիզուալ կետ, իրականանալի կետ, ու դրանք պոպուլիստական չեն, մեկ օրում մշակված չեն, դրանք լրջագույն տնտեսագիտական ուսումնասիրությունների ու հենց Սամվել Կարապետյանի ու իր ընտանիքի փորձառության հիմքում են գտնվում, ու այդ 5 կետը, այդ քարտը լինելու է այն մարդկանց ձեռքին պատասխանատվության տրցակ, որ իրանք գալու են, ասեն 3-4 տարի հետո, ես իմ քվեն տվել եմ ձեզ, ուր է այս կետերի իրացումը, ու իրենք իրավունք են ունենալու այդ հանրային վերահսկողությունը այս ուժի նկատմամբ երկու իշխանության իրացնելու, ու դուք կարող եք տեսնել, եթե այդ 5 կետերը թերի են մնում կամ չեն կատարվում, հաջորդ հնգամյակում էլ այս ուժին ձայն չտալ։ Մենք ուզում ենք, որ մեր երկրում ի վերջո իրավունքի գերակայությունը ոտքի կանգնի ու իրացվի, որպեսզի մարդկանց չմանիպուլացնեն, չխաբեն, որպեսզի հայ մարդը իր հայրենիքում ապրի իրապես ժողովրդավար ու իրավական հայրենիքում, ու հայր մարդը իր հայրենիքում արժանապատիվ ապրի, որպեսզի թոշակառու տատիկը կամ պապիկը առնվազն իր կյանքի համար կենսական նշանակություն ունեցող դեղամիջոցի ձեռքբերման խնդիր առնվազն չունենա։ Տիկին Մելոյան, մարդկանց ներշնչել են, որ եթե դուք չընտրեք այն մարդկանց կամ այն կուսակցությունը, ում մենք թելադրում ենք, մենք այդ մասին կիմանանք։ Խոսքս վերաբերում է ընտրակեղծիքի տեսակներից մեկին, այն է հիմնականում վարչական ռեսուրսի չարաշահումը, կամ այլ կախվածությունների պարագայում մարդկանց դնում են երկընտրանքի առջև պիտի ընտրես նրան, ում մենք կասենք, եթե ոչ միևնույնն է մենք այդ մասին իմանալու ենք, այս միֆին մարդիկ իսկապես հավատում են։ Տեսեք, հարգելիներս, ես դիտորդական առաքելություն եմ իրացրել ու հատկապես մարզերում իրապես անդադ մարդկանց խաբում են, ասում են, տես այնտեղ տեսախցիկ կա, որ գնաս տեղամաս, ես վերևից նայելու եմ, դու ում ընտրեցիր։ Հարգելի երիտասարդներ, ձեր տատիկներին, պապիկներին գնացեք պատմեք, ոչ ոք չի կարողանալու ստուգել, թե դուք ում եք ընտրել։
Հանկարծ թույլ չտակ վախի մթնոլորտում ձեզ ճնշեն, գնացեք հասեք տեղամաս ու այդ ծրարի մեջ դրեք ձեր համար ցանկալի ուժի քվեաթերթիկը։ Ես այն ժամանակ դիտորդական առաքելություն եմ իրականացրել, իդեպ արդարացիորեն նշեցիք այս վերջի փոփոխությունների մասին, ինչը ոչ տեղիներ, ոչ իրավասու էր եւ փորձում են այդ ընտրական process-ի վերահսկելիությունը մինիմալացնել ու իրենց համար բացառապես ցանկալի ուժերով կազմակերպել։ Այդ հաշվի չեն առել, հա, ես այդքան էլ, քանի որ անձամբ իմ անունն էլ է դրվել իմ կազմակերպության, մենք ի հեճուկս ձեզ կաշկանդված ենք օրենքով ու եթե ես ինչ-որ ուժի կազմով եմ գնում, ես ավելի լայն լծակներ ունեմ վերահսկողության, հա, կան տարբեր ինստիտուտներ ու մենք տեղամասերում հետևելու ենք, որպեսզի հարգելի քաղաքացիներ ձեր ընտրական իրավունքին որևէ ուժ, որևէ անձ չկարողանա միջամտել։ Դուք ազատ եք անելու այնպիսի ընտրություն, ընտրելու այնպիսի քաղաքական ուժի, ում վստահում եք եւ որևէ մեկը դրա համար ձեզ պատասխանատվության իրավունք չունի կանչել, իսկ այդպիսի միջամտությունը իր համար բախտորոշիչ է լինելու։ Շնորհակալություն զրույցի համար Տիկին Մելոյան, թեժ օրեր են մեզ սպասում եւ յուրաքանչյուրս մեր ընտրության պատասխանատվությունը պիտի պատրաստ լինենք կրելու նաեւ հետագայում մեր ուսերի։ Շնորհակալ եմ։ Մոտենում են ընտրությունները եւ յուրաքանչյուր մարդ երկընտրանքի առջեւ է ում ընտրել։ Ընտրեք այն ուժին, ում կթելադրի ձեր խիղճն ու տրամաբանությունը, բայց հիշեք մի բան։ Նրան ում արդեն հնարավորություն տվել եք եւ հիասթափվել եք, եւս մեկ անգամ լիազորել լուծել ձեր խնդիրները, առնվազն անմտություն է։ Փորձել նորը նոր ձևաչափով, սրա հավանականությունը շատ ավելի մեծ է, քան տալ հնարավորություն եւս մեկ անգամ մեկին, ով երկու անգամ խայտառակությամբ տապալել է։ Հանդիպել ենք կրկին առայժմ։